Եվրոպական խորհրդարան անցնելու հավանականություն ունեն իրենք եւ Սամվել Կարապետյանի հնարավոր ձևավորվելիք ուժը։ Անկեղծ ասած, ժամանակ չեմ ունեցել դիտելու մամլո ասուլիսը, դրա համար չեմ կարող որևէ կարծիք հայտնել։ ՀՀԿ-ն կմասնակցի, պարոն Սարգսյան, ամեն դեպքում, եթե իմփիչմենթը չհաջողվի։ Տեսնենք, իրավիճակից առաջ դեռևս չեմ ուզում եզրակացություններ անել, բայց մենք ժամանակին կհայտարարենք մասնակցելու կամ չմասնակցելու մասին։ Դուք ամեն դեպքում դեմ եք մասնակցելուն, միշտ նախընտրել եք դեմ, հիմա Նիկոլ Փաշինյանը արցախյան հարցը շատ պարզ ներկայացրեց, Ալմաթայի հռչակագրին հղում է կատարում, ասում է 91 թվականից այս հարցը լուծված էր։ Այ ձեր բանակցային գործընթացում առհասարակ Ալմաթայի հռչակագիրը ինչ դերակատարություն է ունեցել, եւ եթե ամեն ինչ այդքան պարզ էր։ Զրոյական, նույնիսկ ադրբեջանցիները չէին համարձակվում այդպիսի արգումենտ բերել։ Բա որ այն ժամանակից ամեն ինչ որոշված էր։ Բա ինչի՞ է Մինսկի խումբ ստեղծվել, ինչու համանախագահները, երեք համանախագահները 5 անգամ հայտարարել են, թե ինչպես գործընթացը կլինի։ Բա որ լուծված էր։ Լավ, մենք շահագրգիռ էինք բանակցությունների մասնակցելու։ Բա ադրբեջանական կողմը ինչ էր գալիս մասնակցի։ Այսօր էլ Եվ նաև, եթե նայեք, Նիստից ուշանում եք, ներողություն։